ապացույցների հետ ազոտ մամփուլում են գտնվում, քիչ հովճացված է ասած ապացույց, որովհետև դրալ գործով ապացույց ասած ընդամենը մի քանի ոստիկանի ցուցմունքն է, և ինչ որ ջերմուկի շշեշ, կիսովչալի, կիսովչադատարկ, որպես այդպիսին ես գործով ապացույցներ չկան, կարծում եմ սա հերթական հնարավի գործն է, որ ես բազմիցս ասել եմ, և տեսնում ենք ինչ մտնորդ է երկրում, պարբերաբար նման տիպ գործեր են հարուցվում, պարբերաբար երկրում արդեն կարելի ասել, որ վախի, տերորի մտնոլորտ է ձևավորվում։ Մի քանի օր առաջ մենք ինքներս տեսանք, որ խաղ ակցիայի ժամանակ դաշնակցության երիտասարդներին 25 անձի բերման ենթարկեցին, բավականին անհամաչափ ուժ կիրառելով, ապօրինի կերպով բերման ենթարկեցին, տղաներ աղջիկներից կան, որ տեղեկ եմ ես, որ վնասվածքներ ունենք անհամաչափ ապօրինի ուժի հետևանքով։ Այդպես կարծում եմ սա, նորից եմ կրկնում, վախի մտնոլորտ ձևավորելի միտում է երկրում։ Մենք տեսնում ենք, որ ամեն օր անհիմն փողոցում ապօրինի կերպով մեքենաներն են ստուգում, ինչ որ չգիտեմ մարդկանց անհիմն կերպով բերման է ենթարկում, նույնիսկ ոչ քաղաքական հարցերով, չգիտեմ մեքենան ոչ ճիշտ կայանելու համար, այսինքն անհամաչափ ուշ կիրառելով նորից եմ կրկնում, վախի մտնոլորտը ձևավորվում։ Մենք գնում ենք դեպի ոստիկանապետություն, և ոստիկանությունը դարել է մուրճ իշխանությունների ձեռքին։